Ողջույն սիրելի դիտողներ, ողջույն Էլոյան Royal Edge-ի սիրելի հետևորդներ։ Այսօր բալի վերաբերյալ ենք փոքր տեսանյութ անելու։ Բալի առողջարար հատկությունները բազմաթիվ են։ Նա կարևոր և անփոխարինելի միրգ է, սնունդ է մեր ռացիոնում։ Շատ է օգտագործվում բալի չորացված հյութը որպես առողջարար սնունդ։ Նա լավ օգնում է ստամոքսի լորդած թաղանթի բորբոքմանը մարդկանց մոտ։ Բալի չորացած պտուղներից պատրաստված հյութը օգնում է նաև հազի և քրոնիկական այլ խնդիրների ժամանակ, բրոնխիտի ժամանակ։ Դրա համար անհրաժեշտ է բալի չորացրած պտուղներից մեկ գդալ մանրացնել և վրան լցնել մեկ բաժակ եռացրած ջուր, թողնելով մոտավորապես կես ժամ, հետո այդ քամել և խմել այդ պատրաստված հյութը։ Ժողովրդական բժշկության մեջ բացի բալի պտուղներից օգտագործվում են նաև բալի ճյուղերը, տերևները և պոչերը։ Տերևները նույնպես օգնում են մարսողության հետ կապված խնդիրների կարգավորմանը և այն ընդունված է, որ բոլոր կարմիր գույն ունեցող մրգերն ու բանջարեղենները իրենք ագրեսիվ են և ուժեղացնում են բորբոքային պրոցեսները, բայց բալի դեպքում ամեն ինչ այլ է։ Գիտնականները պարզել են, որ ովքեր երկու օրվա ընթացքում օգտագործում են բալ ակտիվ ձևով, նրանց մոտ 35%-ով ավելի է նվազել արթրիտի և օստեոարթրիտի նոպաների վտանգը, ի տարբերություն նրանց, ովքեր բալ չեն կերել։ Սա փաստում է այն մասին, որ բալը ոչ թե խթանում, այլ նվազեցնում է բորբոքումները։ Բաժանորդագրվեք Էլոյան Royal Edge-ին և կարող եք իհարկե մանրամասն սննդաբանի խորհրդատվություն ստանալու համար գրանցվել առցանց կամ այցելության համար։ Շնորհակալություն, ամենայն բարիք և առողջություն եմ մաղթում ձեզ։